Bar under bolorin, yeterum noriz gdikna. Nakhorok uzme masel vor yete du humorit zurt es, qara sirum zeverov anjates u chna es sharnakutyun. Asma yete mart chuni humoris gatsum, gone pati unena humoris gatsum chunenalus gatsum. Արա ասում եմ կան չէ տենց մարդիկ, որ նայում ես դեմքներին, մտածում ես արագիլի իրանց բերելու ճամփին մի քանի ռեսկ ցելա գերին։ Այն ընկերոջս ասածը դարավ, մեկի վրա նայես, մեկը ֆռած ընձի ասում է, արա ջոգ իր ապե, սրա վրա դախույա գործ կանելու։ Ապե մի հատ հարց տամ, կարաս պատասխանես։ Հլա ասա։ Ապե նայ, օրինակ հղի ագարկի ու վառած տորթի մեջ ինչ նմանություն կա։ Ես շատ գիտեմ։ Երկուսն էլ ուշ հանելու արդյունք ապե։ Արա բենո են երկը լսել ես։ Որը ապե։ Այն բանը արա ժաշտան բարա բարա բա բա բարա ժաշտան բարա բարա բա բա բարա ժաշտան բարա բարա բա բա բարա բա բա բարա բա բա Լավ, մի խոսքով, այսօրվա թեման, այտենց նորապսակներ, զոքանշկի, սուրբ, հեսա, բան, սենց, ընենց։ Գնացինք առաջ։ Տունը մնացած աղջիկներ, որ վաղտին տունը մնայք, մի տունը չեիք մնա։ Էլ ինչ հարսանիք առանց կռիվ, կորած հարս ու կիսուրին փռեց գետին։ Արա ասում եմ մեկը ովշում 5 տղայա ունենում, ես մեծ տղուն պսակում եմ, մի քանի ժամանակ անցնում ես մյուս տղին գալի ասում եմ պապա ես էլ եմ ուզում պսակվեմ, արա ասում եմ դե տղա ջան ձեռներս փող չկա ովշում, հետա տունը հարս կա էլի ովշում, գնացեք յոլա գնացեք այդ մի հարսով, արա մի որոշ ժամանակ անցնում եմ մյուս տղին գալի պապ ջան ես էլ եմ ուզում պսակվեմ, արա դե տղա ջան ասում տունը հարս կա գնացեք քունեք միջով տենանք ինչ արում, հե մյուս տղին գալի ուզում եմ պսակվեմ, արա դե տղա ջան գնա ովշում տունը հարս կա յոլա գնացեք միջով քունեք բան միջով տենանք ինչ արում, հե մյուս տղին գալի սալի նույն է Եսյանեն, արա մի օր ովշում որոշ ժամանակ անցնում ես հարսը գալիս է կեսվերի մոտ ասում այ պապ ջան գոնե մի հատ իմ համար դամաշնիկ առել ես ասա ի՞նչ չի հասկացա քու լավը կունեմ դու ժամանակ ունես տեղաշորից ի՞նչ ես մի հատ դամաշնիկ ես ուզում արա մեկը ովշում պետք է պսակվի ցելկա չի լինում էլի ես ընկերուհին խորհուրդ է տալի ասում ովշում բան կան ես էլի իրիգունը մարգանցովքի ջուր կսարքես մի քանի կաթիլ մարգանցովք եք կացես ես մեջը կսկլեցես պրոստինին չեն ջոգի ովշում ինչ մոմենտ ասում ասա կայֆոտ կլինի արա գիշերվա կեսին ովշում առաջի գիշերն ես հարսը հելում տարակները քրքրում արա մարգանցովքի տեղը ովշում զիլյոնկեն ա վեկալում զիլյոնկեն վերսում խառնը բլեցում ա պրոստինին արա մոտը սկիսուրը մտնում ա որ պետք է պրոստինը ստուգի նայում ա մեկը սցանում մալադես տղես ասում ա միջով լեղապարկ հասցրել ա Այն ովշում հարսանիք ալում, ես հարսանիքի ժամանակ թամադեն միկրոֆոնը վեկալում ա որ պետք է բաժակաճառ ասի Հարցում ասում ա, իսկ այս բաժակով էլ եկեք խմենք մեր զույգ ծաղիկների կենացը ասում ա, մեր հրեշտակների կենացը ասում ա, մեր Վալոդիայի ու մորանում ա միկրոֆոնը բենիս քաշեին ա ֆռում կողնին ասում ա, արա այն ագարկի անուն ինչ է։ Արա ովշում հերը, տղուն, նավոտքով մի հատ աղջկա հետ ա ծանոթացնում, նավոտքեն տալիս ասում ա, գնա տես ովշում, տես ինչ ալնում, մի շնորհություն կանենք, սաղ կայֆոտ կլնելի։ Արես տղուն է թումա այդ աղջկան տենում ա բան գալիս ա հեր ասում ա տղա ջան ինչ տպավորություն ա ինչ կա չկա ոնց ներ այդ աղջիկ ասում ա դե պապ լավ աղջիկ ա պրոստը քիթը մի քիչ մի տեսակ ծորը ա տոլի մեծը ասում ա չեմ ջոգում արա դե ասում ա տղա ջան զզվծ իրելի քուննեմ քիթը մարդս մարդլնի Այս թազա հարս ալլում, ովշում ատես նստած կիսուրի հետ կոֆը խմելուց են ելնում, բան ամեն մեկը մի բան պատմում Այսյան, էան մեկը լես կիսուրին ասում է, է հարս ջան ասում է, ես մի քանի օրվա հարս էի, կիսուրը սմերավ, ասմուխ վայ մամ ջան ատիշ բաղտավոր ես էղել Ստղեն ովշում գժված նեղված գալիս ատուն ասում ա վերջ մամ ես էլ այդ աղջկա հետ չեմ հանդիպելու ասում ա խի տղա ջան այսօր պտի գայիք մեր տուն ասում ա ծանոթացներ հետ խի փոշմանեցիր բան ասում ա չեմ ամ ովշում ռադեմ անում էթա ասում ա էտի լամպուշկա ա ուտում ասում ա ոնց ա լամպուշկա ուտում տղա ջան էտ ինչ դեբիլ բաներ ես ասում ասում ա հա մամ պապայի արև ասում ա մտանք պազես
Az nincs az, hogy lávasz, ma nincs az ez. Manzi azt meg lápuske fracra háni, vol már csak te ne túl béran ezt. Ez talán vopsom idek a tarcsköd gálisatón. Zenatáli, má mellári, mire gálisasznak. Már gyönnek karas gúsak ez. Ez idek hókusz bor meg nei má paga kína. Mire nájum nájum asma. Tagadjon ez álcsko mine. Ez meg csis tamam, bagy voci macar. Már abba én cseke cseke nervelis per áldama. Neked tüm ahcsik uzelu. Dóra cetsum mettem ben bárad zez asma. Ekelenk cel ahcsikat zerke xantrelu. Asma én cseh taga jan, du zerk csunes? Asma morkul jan, unem bazi marten hoknila. Ale zoltan cseh tüm a pesu tüm vopsim. Ahcsik nu pesem vopsim, lav naim en neli lav pati ben tali. Mi kani ol manu maban? Kani cellum ami ol arra vota asma yeset tüm em tüm. Ez pészen kapnom az okáscsan, de mi káni óra menna elé, nincs a tapakasz. Ága tége, hátsa tége, tége, tákaszom a menna elé. Cságor csak kapnom az gönöm, vol gönöm. Ez pészen kicsom barnom, víva dánom, azom arra ez jaskis, já boszki moszki úni pac. Já csak ide mi is mi kakka tákaszom, ale káni szeren hétebe metam téna messin csánom elé. Vapsom ellom ápal tápal zókáncsi csut háztom, slúszám utom mutnom a tún. Páhkavom, ha? Csak zókáncsi gála téna is tevizsény elé. Szóna ez szaúl vora gaga, ez voszki moszki neri tegele kanai. Vesze tege pálit kánem, vapsom. Ale megkel ez zókáncsi mutnom a nersz. Sólede varic hánom, ha? Lif arcakum, ha? Kósik nere sapartom, ács megked zah. Káli párkum a divánu verem, ne dzekfum, ha? Megkel ez kiszum, ha? Tarra ilá, ahtel mi a tarrum, érkó a tarrum, ilyek a tarrum, ne kezdsz a hájes szuri, és hájes házzalat, pésza, ó, ahcsi kárri. Ale nóra paszak zúj kállom, vopsom genum en gyúk, tátu páputun. Rami káni óra aztom a szalánk, vopsom szényak is dúrcsen gálél ide, ára szexin annam túdannak, hogy gándon enne lúszámot itt sapartum en duszpan, státa hágálit zénat áli, áj szóvác kellnek, ekek ház kerek, thorra gorm a táti láveli, szóvác senkeli vopsom, kútelú bánka útum enk tuár hajneli, nekeszen szám, te útum ek láve kánu, met ámter kalepne rákos kis mik cek cáz, gázer útum hechtevum enne. Harsam vopsom, mi káni vakt ásztom a dárca, etum mortum. Ares mire vopsom, pészu varó bán ásztom, ez ákcsikam jankam ez bejénin gáli szabban. Nincs haszom a vopsom, mártun a páspánom. Ares mire vopsom, gizsvac, tesz negvac, ban. Mi ures szangom a pészu? Azt mondja, ti gár tényan, keli tagadjan. Ara etum en, haldipum en. Ekel azt mondja, tagadjan azt mondja. Itt, nincs ega, nincs ega, vasszom, et mire ákcsikat ez pohpa. Vitt nincs ka volet ákcsikas kezét, kan sát asszírom. Ma te nincs, hanem zókáncs azt mondja, amit bác sem azt te tenasz. Ale vopsom nóra paszak zúj kenellum. Mi voló zsámanak ásztom ez. Ákcsik nu pészem vopsom. Etum en, ánerostun. Etum matnom en nersz, átmácen útum bánen ánem. Nekel. Ane da farma sama to ari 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 es kun no gari met nardi of jar tem kez. Ezo kanch zangu ma pesu na sama to ai pesa jan akhir se sel bankel nas ma inch hay le lazo kanch mari. Bas ma akhir sa khtun gaza lat fel chigi de min chala mas ma zo kanch jan do hamat khof kinas che bas ma ha ba inch ham taga jan. Sin de miat mon vari u agot kala min che fa jar ni nere gegan. Mi khosko ves kana chenk moranum bajanorta gervel u chenk moranum sekhnel like. Hajogutyun, mishlon handipum.